Երեխաներին անհոգուապահով մանկության պապահովելը յուրաքանչյուր ծնողի նպատակն ու գերագույն ցանկությունն է, սակայն ամեն ինչ չէ, որ հնարավոր է տալ երեխաներին ծնողների կողմից Տերյան փողոցի 6-րդ շենքի 4 տասնյակ փոքրիկների անվտանգ զբաղվածության հարցը մտահոգում է նրան ծնողներին։ Միմյանց հարևանությամբ գտնվող 3 շենքերի երեխաները զուրկ են խաղահրապարակից, փոխարեն նրանց բակը զարդարված է անհաշիվ ավտոտնակներով, իսկ անհանգստությունն ու վտանգավորությունն ապահովում են բակում կայանվող մեքենաները։ Միքայել Եսայանի թորնիկը նույնպես իր առօրյան անց է կացնում տնակների կտուրներին, օրական մի քանի անգամ դուրս բրցնելով մեքենայի անիվների տակից։ Շատ ժամանակ ավտոմեքենայի տակ ընկնելուց շատ են, ես էլ ընկնելուց խուսափում ենք, բայց դա չի լինում խուսափել։ Դա շատ անարակալի, խնդրում ենք, որ միջավայրը ստեղծեն այնպիսին, որ մեքենաները քիչ կան կամ ընդհանրապես չմտնեն այստեղ։ 67-ամյա բնակիչը դիմել է թաղամասային հիմնարկություն, ուղորդել են ճարտարապետի մոտ, ապա քաղաքապետի։ Այստեղ շղթան կտրվել է, ընդունելության օր այդպես էլ չի նշանակվել։ Միքայել Եսայանը զբաղվել է ծանրամարտով, այժմ պատրաստ է երեխաների առօրյան գոնե փոքրինչ բարելավելու համար նրանց հետ զբաղվել սպորտով։ Ես կարամ երեխեքին պարապեմ, որպես երեխեքը փողոտ չեն գնեն, որպեսի խուժանությունով չզբաղվեն մենձանան, իրանք էլ իրանց առողջությունը պնդանա։ Միած խաղահրապարակ սարքին, ես երեխեքի մեջ մտնեն խաղանեն, թե չէ սենց ավտոները այս սենց գալիս են գնում, ընդեղից գալիս են սենց գնում, հնար չկա տուն մտնելու, անձրև օրերին մենք չենք կարող տուն մտնենք։ Հրապարակները մենակ Երևանը չի, ես Կիրովականը միան մի ժամանակ եղել է ծաղկուն քաղաք, հիմի ոչ քաղաքա, ոչ գյուղա, ոչ մի հող չունի, գյուղ չի, արդյունաբերություն չունի քաղաքը, մենակ երեխեքը լցրած, մանկապարտեզները ծախում են սրա նրա վրա ու վերջ։ Չլռեցին և փոքրիկները, վերջիններից բողոքն առավել տեղին էր և ամբողջությամբ իրավիճակը նկարագրող։ Դե բարձանում ենք, դի պտեկ ենք խաղում շատը, խաղալու հարմարություններ չունենք, կցանկանանք ունենալ խաղահրապարակ և ասֆալտապատած հայաց։ Շենքերի բակերն ասֆալտապատել էին, սակայն ջրագծերի փոփոխումից հետո հատկապես անձրևային եղանակին դառնում են անանցանելի։ Պակաս կարևորություն չի ներկայացնում նաև բակի այս հատվածը, որտեղ կուտակված աղբը տարին բոլոր բուրում է նույն ուժգնությամբ։ Առավել հետաքրքիր է հարևան շենքի բակի խաղահրապարակը, ամիսներով անշարժացած մեքենաները գրավել են երեխաների տարածքը։ Բնակիչները հուսով են, հեռուստատեսային մեկնաբանումը գոնե կփորձի շարժել համապատասխան մարմինների գութը։ Ադրինե Մխոյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։